Շատ շնորհակալ։ Մի խոսքով, ձեզանից եմ շնորհակալ, որ մեզ ժամանակ տրամադրեցիք այսօր արտահայտվելու։ Շնորհակալություն։ Իսկ մենք արդեն հանդիպենք վաղը և վաղը արդեն խոսենք տարբերություն այսօրվա ոչ թե սպորտի, այլ քաղաքականության մասին, չնայած շատ դեպքերում այդ երկու ոլորտները իրենց շատ սերտորին կապում են։ Բայց պիտի չկապենք, որ հաջողություն հասնենք։ Հաջողություն կանդի։ Շնորհակալություն։